Kardeşim an spasil է ժուր մեր նախաձեռն ձան ուրիշ լավ ուրիշ ասող կա որևէ խոսք ասող կա ես այդ դեպքում մեր որոշումն ենա մեր քննարկումը գնացել այն ուղղությամբ որ առաջիկա աշխատանքային շաբաթվա ընթացքում աշխատենք որպեսզի ստեղ հաջորդ ոչ աշխատանքային օրը շաբաթ օրը լինի այնքան մարդ որպեսզի մենք հնարավորություն ունենանք իրականացնել մեր այն ծրագրերը որոնք այսօր չեն կարողանում իրականացնել զուտ մարդկանց քանակի բացակայության պատճառով բայց մի շատ կարևոր բան որ կուզեմ ասել գործողությունների մասին որոնք լինելու են անկախ այսօրվա քննարկումից վաղը առավոտյան ժամը 8-ից սկսած ով որ մեքենա ունի որ ավտոմեքենա է վարում ով որ պետական ծառայողներ որոնք չեն ուզում գալ համաձայն են մեր մտքերին բայց չեն ուզում գալ ստեղ դեմքով երևալ չգիտեմ մեզնից է դա իրենց է դա անկախ նրանից ինչ կլինի պատճառը որ ստեղ ներկա չեն Թող ժամը 8-ից սկսած դանդաղ երթևեկեն այն փողոցներով, որոնցով երթևեկելը սովորաբար խցանումներ առաջացնում։ Մենք պետք է մեր քարտեզին, մեր քարտեզներով տեսնենք, որ Երևանը այս պահանջով Երևանը բողոքում է առավարության վարած քաղաքականության դեմ։ Եվ Yandex քարտեզում կլինի, որտեղ կլինի Google-ի քարտեզում կլինի, Երևանը խցանման մեջ է, կարմիր գույնով է ներկված եւ այդ գույնը կարմիր քարտա գործող կառավարությանը, գնալու հրամանա գործող կառավարությանը։ Այդ մեկ։ Բացի առավոտյան ժամը 8-ից 9-ը, չգիտեմ, ինչքան հնարավոր կլինի քաղաքը պարալիզացնելու այդ գործողություններից, նույնն անել նաեւ 3-ան 5-ան քեսից սկսած մինչև ինչքան հնարավոր կլինի մենք ուշադիր հետևելու ենք թե այն մարդիկ ովքեր դուք դեմքով որևէ բողոքի ցույցի ներկայանելու հնարավորություն ունեն թե չէ ուզում են դա թե չէ որպեսզի հնարավորություն ունենան այդ բողոքը արտահայտել ես սպասում եմ որ վաղվանից սկսած ամեն օր ես ինքսել եմ լինելու Եվ դրան եւ դա ցույց կտամ իմ Facebook-յան եւ այլ հնարավոր հարթակներ, Facebook-յան էջով եւ այլ հնարավոր հարթակներով, որ ես իմ կարմիր քարտը ցույց եմ տալիս գործող կառավարությանը Երևանի փողոցները պարալիզացնելով։ Այդ դեպքում դուք ոչ իդենտիֆիկացվեք որպես բողոքի ցույցի մասնակից, բայց միաժամանակ ձեր բողոքը տեղ կհասցնեք։ Ուրեմն ժամը 8-ից ինչքան կարողանաք եւ 5-ից քեսից ինչքան կարողանաք դանդաղ երթևեկեք այն փողոցներով կենտրոնի Երևանի կենտրոնի այն փողոցներով որոնք սովորաբար խցանումների պատճառ են դառնում եւ հանդիսանում են արտերիաներ, տրանսպորտային երակներ, երկրի քաղաքի ԵՍՄ-ի ծայրը կենտրոնին կապելու, ԵՍՄ-ի ծայրը մյուս ծայրին կապելու համար Եվ ասեմ, որ ոստիկանությունը այդ ակցիան սպասում է ուշադրությամբ եւ նույն ուշադրությամբ ինչ մենք ենք հետեւելու, իրենք էլ են հետեւելու։ Եվ եթե կարմիր քարտը շատ ակնհայտ լինի, դա եւս մի քայլ կլինի ի լրումն մյուս քայլերի, որոնք կհանգեցնեն հաջողության։ Եվ մի բան էլ ասեմ, առաջիկա մի շաբաթը մենք կաշխատենք, որ մեր թիվը կրկնապատկվի, բազմապատկվի։ Այդ դեպքում շաբաթ օրը ես զերծ եմ մնում այդ հուշկու, չգիտեմ ինչից, վճռական մեր այս տարվա գոնե վճռական հավաքներից մեկն է, եւ մենք պետքա ձգտենք, որ այդ 200 հոգին, որ մինիմալ պետքա լինի մեր ակցիաները իրականացում դարձնելու համար, լինի։ Եթե շաբաթ օրը այդ թիվը չի լինում, ապա այս տարի հաջողության հասնելը խիստ կասկածի տակ է, բայց մենք իհարկե դրանից չենք հիասթափվելու, մենք շարունակելու ենք, բայց լավ կլինի, եթե այդ 200 հոգին լինեն եւ մենք հնարավորություն ունենանք զարգացնել գործողությունների մեր ծրագիրը, ապա շանս կա նաեւ այս տարի։